Նայիրի բժշկական կենտրոն նորերս համալրվեց վերջին սերնդի Siemens GoTap 128 Slice համակարգչային տոմոգրաֆիայով, որը հնարավորություն է տալիս իրականացնել տարաբնույթ ռադիոլոգիական հետազոտություններ։ Հայաստանի ռադիոլոգների ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների թեկնածու ռադիոլոգ Կոնստան Ղալումյանի խոսքով, այս արգն իր տեսակով ԱՊՀ տարածաշրջանում միակն է, որը նախորդ սերնդի համակարգչային տոմոգրաֆիաների համեմատ թույլ է տալիս ստանալ գերճշտ գրիդ, բարձրորակ պատկերներ, ճառագայթման չափաբաժինը նվազեցնելով 4-ից 6 անգամ, հետազոտության ժամանակահատվածը կրճատելով 1.5 անգամ, որի շնորհիվ նաև նվազագույնի է հասցվում հետազոտության ընթացքում օգտագործվող կոնտրաստանյութի քանակը։ Ի տարբերություն մյուս մուլտիսպիրալ համակարգչային ախտորոշիչ սարքերի, Siemens GoTap 128 Slice-ը հնարավորություն է տալիս առավել դետալային ուսումնասիրել օրգանիզմում առկա ախտաբանական փոփոխությունները։ Այս առումով սարքն անգնահատելի է, մասնավորապես ուռուցքային և սրտանոթային հիվանդությունների ժամանակ ախտաբանության զարգացումն ամենավաղ փուլերում հայտնաբերելու համար։ Նորագույն ինժեներական լուծումները նաև ստեղծում են հնարավորություն հետազոտել բարձր քաշ ունեցող մինչև 170 կիլոգրամ պացիենտների, ինչը նախորդ սերնդի տոմոգրաֆիաների դեպքում սահմանափակ էր։ Ցածր ճառագայթման ռեժիմով իրականացվում է թոքերի համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտություն low dose, որը գրեթե հավասարազոր է թոքերի ֆլուորոգրաֆիային, միաժամանակ բազմապատիկ անգամ գերազանցելով նրան տեղեկատվությամբ։ Ճառագայթման ցածր չափաբաժնով հետազոտման առանձնահատկությունը թույլ է տալիս անհրաժեշտության դեպքում կրկնակի հետազոտություն իրականացնել առանց վտանգելու պացիենտների առողջությունը։ Սակայն, ինչպես և բոլոր ախտորոշիչ հետազոտությունները, համակարգչային տոմոգրաֆիան իրականացվում է բուժող բժշկի ցուցումով, թիրախային հարցերին սպառիչ պատասխան ապահովելու նպատակով։